2026 թվականին մայիսին տեղի ունենալու Հայաստան Եվրամիություն առաջին գագաթնաժողովը սա եւս կարևոր միջոցառում է լինելու եւ մենք ակնկալում ենք որ դուք կայցելեք Երևան Հարգելի Կայա միշտ շատ լավ է մեկ երկրի համար հոգտանել ձեզ հետ միասին Հարգարժան պարոն նախարար, հարգարժան դուք լսեցիք ինչպես նա անդրադարձավ մեկից 2-3 եւ այլն մենք բոլորս այդպես ենք աշխատում Ջերմ ողջույններս լրագրողներին Հայաստանից շատ ուրախ եմ այստեղ ձեզ տեսնել երեք մենք հանդիպեցինք եւ շատ ուրախ եմ որ դուք այստեղ եք մենք ձեր կարիքն ունենք ինչու որովհետեւ ԵՄ Հայաստան հարաբերությունները ամուր են եւ ավելի են ամրապնդվում ինչպես մենք լսեցինք նախարարից մենք շատ ընդհանրություններ ունենք եւ շատ անելիքներ ունենք մեր դիմակայունությունը եւ ժողովրդավարությունը պահպանելու համար եւ պահպանելու համար խաղաղությունը այսօր ինչպես նշվեց մենք նոր ռազմավարության օրակարգ ենք ընդունել որը արտացոլում է այս հատուկ պահը մեր երկկողմ հարաբերություններն մենք լսել ենք նաեւ որ աշխատում ենք միասին վիզաներից ազատ ճամփորդությունների հնարավորություն բերելու Հայաստանում մենք նշեցինք որ անցյալ ամիս փոխանցել ենք վիզաների ազատականացման շուրջ գործողությունների ծրագիրը ինչու է սա կարևոր որտեղ Հայաստանի հայեր շատեր են ապրում Հայաստան Եվրոպական երկրներում եւ մենք ուզում ենք հրախուսել որպեսզի Հայաստանի քաղաքացիները կարողանան ավելի սահուն կերպով գալ եվրոպական երկրներ այցելելու իրենց ընտանիքներին եւ բարեկամներին դիմակայունության ուղղությամբ մեր աշխատանքերով մենք ուղղությունը մեր ֆոկուսը հիմնականում փախստականների ուղղությամբ է Լեռնային Ղարաբաղից եւ մենք նաեւ համագործակցությունը ուղղություններից է վիզաների ազատականացումը սոցիալ-տնտեսական դիմակայունությունը միաժամանակ մենք զարգացնում ենք ավելի ամուր տրանսպորտային թվային եւ էներգետիկ կապեր Ես վերջերս վերադարձել եմ Տաշկենտից, Ուզբեկստանից, մենք քննարկում ենք ինչպես կարող ենք ամրապնդել առևտրային կապերը կենտրոնական Ասիայի հետ եւ Հայաստանը այս առումով կենտրոնական դերակատարում ունի այս ներառական ռեգիոնալ կապակցվածության օրակարգում պատմական Վաշինգտոնյան համաձայնագիրը խաղաղություն է բերել եւ ավելի սերտ համագործակցություն է ապահովում կողմերի համար եւ ուզում եմ ողջույններս հղել եւ առանց ձեզ դա հնարավորություն չլինի այդպիսի ոլորտներում ինչպես էներգետիկան եւ թվային զարգացումները շատ կարեւոր են կայունություն ապահովելու համար կայունություն որը շատ կարեւոր է եղել Հայաստան Եվրոպայի համար այն չի Եվրոպական միությունը չի սկսել քաղաքական համայնքով այն սկսել է ածխի եւ փոխպատի համայնքով Եվրոպական միությունը այստեղ է ձեզ օգնելու իրականացնել խաղաղության համաձայնագիրը եւ Հայաստանին իրականացնելու խաղաղության խաչմերուկ ծրագիրը Ինչպես գիտեք Հայաստանում հունիսին խորհրդարանական ընտրություններ են լինելու եւ շատ կարեւոր է լինելու ժողովրդավարական կայունության եւ բարեփոխումների իրականացման առումով եւ դուք կարող եք ապավինել մեր աջակցությանը ամեն ուր ոչ միայն Հայաստանում ժողովրդավարությունը միշտ սպառնալիքի առարկա է դառնում եւ մենք Աշխատանքներ պիտի տանենք պապատեղեկատվության դեմ պայքարելու, աջակցելու քաղաքացիական հասարակությանը, ինչպես քննարկեցինք եւ մեդիաներին աջակցելու ձեզ, որպեսզի կանխենք ճնշումները նրանց ուղղությամբ։ Սա շատ կարեւոր է եւ սա նոր է եւ 5 միլիոն եվրո համագործակցության ֆինանսավորում ենք աջակցել տրամադրում Արևելյան գործընկերության տարածաշրջանի համար, այդ թվում Հայաստանին ընտրություններից ընդառաջ ապահովելու ապատեղեկատվության դեմ պայքարը Շատ հնարավորություններ ունենք մեր կապերը ավելի ամուր դարձնելու համար մարտին մեր բրուները լինելու է Հայաստանում միգրացիայի եւ անվտանգության հանձնակատարը եւ Ես լսեցի, որ լինելու են կարևոր գաղթաժողովներ անցկացվելու են Հայաստանում, կենսաբազմազանության գործընկերների համագործակցությունը, գործընկեր COP17-ի շրջանակում եւ ողջույններս Հայաստանին այն ամենի համար ինչին դուք հասել եք եւ